Բարև ձեզ, ժողովուրդ ջան, բարև Վահան ջան։ Հա, եկել եմ հատուկ քեզի նկարելու, մեր հին գյումրեցիներից ես, մեր մայրից, մեր հայատից, հա, կուզեմ մի բանեմ պատմել էլի ժողովրդին իմանան։ Բայց իմս Անեկդոտ, անեկդոտ դու լավ, անեկդոտներ գիտես։ Անցենզուր է։ Ինչ է։ Սաղ անեկդոտներս անցենզուր է։ Այդքան անցենզուրի որ չեմ կրնա ցույց տամ։ Չէ։ Չէ՞։ Եվ ինչ պատմես որ։ Ինչ պատմեմ ես քեզի որ։ Պատմե մեր մայրեկից, ինչ երբ ես, երբ եք եկել, պապիցդ, բան, ինչ ես տեղ։ Ալե, պապս ու մամաս խարսեցի են եղել։ Եղեռնի ժամանակ հազիվ փախել երեխանցով եկել են Գյումրի։ Գյումրի տարբեր թաղամասեր ապրելուց հետո վերջում ես ինձի բաժին ասավ, ոչ, ստեղ կապրեմ։ Որ անեկդոտ կուզես, անեկդոտ պատմեմ։ Ամոթ էլ է, քսեն, հիմա ես լենագանցիկ մեզ բարդ է անցենզուրի անեկդոտներ գրել։ Ինչ է դե գիտե։ Մամս սկսեց այս հայերը չբլախ ճաներին կադու կշալգին։ Հա։ Ով կսեր բանս խիարը աղը կառնային կվազեին։ Դու կսեր ուրիշի աչքերն որ ինձ լույս տան, իմ աչքերս կհանեմ թափեմ։ Այսինքն, այս ազգի համար շատ տիպիկ բաներ կպատմեին, որովհետև այս ազգը միշտ իրա վրա հույսը տնելու տեղը ուրիշ ազգերի վրա է հույսը դրել, չմտածելով, որ հեչ մարդու դարդնի ցավը չէ, իրա դարդի ցավը։ Իսահակյան է դարդով կսե, դարդս պատմեմ գուլան սարեր։ Կսե պատմեցի, բայց տեղերից չշարժվան։ Այսինքն ամեն մարդու պրոբլեմը պիտի մտածի, ինչ որ ազգային պրոբլեմներն է։ Քու գտե, դու եթե չես ենե ուրիշի վրա հույս մի դիր։ Դու որ քու գիտես չես, ով պիտի Այո, եթե դու չես ենե ուրիշի վրա հույս մի դիր։ Ուրիշը կրնա չի ենե կամ չի կրնա։ Էրանիկ ինչ որ դու կրնաս։ Քո փայովդ, քո Այո, մասը։ Եւ այս ազգային հիմար հատկանիշներից մեկն էլ, որ ամեն մարդ իրա չափի մեջ չի մնա։ Նայեք ուրիշին, ուրիշին մի նայ, ինքը կարող է ունի կենե, կերտան սաղ բանկերի վարկերի տակ են։ Կերտան փողը վերցնեն, հարսնիք կենեն, կնուն ծնունդ կենեն, վերջում եկը մնան պարտքերի տակ։ Ինչ ես կրնա փոքր երա, քիչ երա, քիչով երա։ Вообще, ազգային հատկանիշներ կա, որոնք բոլորը անեկդոտի վերածել կարելի է ու ունիմ անեկդոտները։ Լավ, Վահան ջան, էդ էլ առանձին պատմես կա։ Դե եմի դիգանջադե ես քեզի Շնորհակալ եմ։ պատմեմ։